Հայկական տոնացույցի ամենասպասված, ամենասիրված օրերից մեկն է։ Աղոթքի, սպասումի, հույսի, հավատի, որ հարեհաս Սուրբը կլսի, կկատարի բաղձալի ցանկությունները։ Զանգերի ղողանջը մարդկանց եկեղեցի է կանչում։ Արարատյան հայրապետական թեմի սրբի անունը գրող բոլոր եկեղեցիներում մատուցվում է Սուրբ պատարագ։ Ավանդույթի համաձայն Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնից Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետի արտոնմամբ առաջնորդանից Սուրբ Սարգիս եկեղեցի է բերվում սրբի մասունքակիր աճը։ Ամենասուրբ երորդությանը Հատիչ հավատացելով Քրիստոս Աստված Պատիա, Պահպանյա և Օտնյա Ազգն հայոց եկեղեցին Հայաստանից եւ առաջ Սուրբ աճը եկեղեցում է մնում մինչև երեկոյան ժամերգությունը։ Այժմ ես միշտ եմ հավատյանս Հատուկ տոնի արդի Մատենադարանի Սուրբ Սարգիս եկեղեցի է բերվում նաև 17-րդ դարում այստեղ ընդօրինակված ավետարանը, որը Սուրբ Պատարագի ամբողջ ընթացքում մնում է Սուրբ Խորանի վրա։ Այն ևս եկեղեցում է պահվում մինչև երեկոյան ժամերգությունը։ Ու այսօրը բոլորը դիմում են սրբին։ Խաղաղություն ամենակարևորը, մեկ էլ առողջություն։ Խաղաղություն թող լինի մեր երկրին, մեր հանրապետության ամենակարևորը, որպեսզի կարողանանք զարգանալ, մեր երկիրը շենացնել։ Խաղաղություն բնականաբար, Աստծո օրհնությունը մեր երկրին։ Հոգուս փրկություն եմ ուզում, որ բարեխոս լինի ինձ համար, մեղավորիս։ Խաղաղություն լինի ամբողջ աշխարհին, մեր հայ ազգին, և ամենալավ բանին էր, որ հայ ազգին են մի քիչ հավատք ավելի շատանա։ Հավատավոր ժողովուրդը Սուրբ Սարգսին դիմում է առանձնակի ջերմեռանդությամբ։ Մարդիկ ապավինում են արագահաս սրբի բարեխոսությանը, որ իրենց աղոթքներն առաստված հասցնի։ Սուրբ Սարգսի սուրբ բարեխոսությամբ, որպիսի լինի խաղաղություն ուժ ու կորով մեր զինվորներին, նորապսակներին, սիրահարներին, որ բարեխոս լինի, մեր հայրենիքի պաշտպանությանը բարեխոս լինի և մեր ազգին կամք բարեխոսի, որպեսի Աստված մեզ կամք տա ապաշխարելու և առ իրեն գնալու։ Բարեխոս լինի նախ մեր բանակին, ազգին և նաև բոլոր երիտասարդներին Աստուն գտնելու և երջանիկ Աստուն հաջող կյանքում գնալու համար։ Սուրբ Սարգիսն անվախորեն ամենուր տարածել է քրիստոնեությունը, Սուրբ ավետարան է քարոզել։ Քաջ ու ազնիվ զորավարը միշտ օգնել է խեղճերին ու անմեղներին։ Անհաղթ ռազմիկը գթասիրտ քրիստոնյա էր,
իր ինչքերը սիրահոժար աղքատներին բաշխող, նա իր որդու Մարտիրոսի և 14 քաջ մարտիկների հետ նահատակվել է հանուն քրիստոնեական հավատքի։ Նահատակվելուց առաջ սուրց այդ հավատում է ասելով, ով Տեր Քրիստոս Աստված, լսի բոլոր նրանց հոգեկերպ ներկայան մեջ, թե հիշեն իմ անունը, և ուխտով ու պատկերանքով կկատարեն նահատակության հիշատակը, լսի քրիստոնեի նրանց խնդրանքը։ Իսկ տոնը ամենայն հայոց Գարեգին երկրորդ հայրապետի տնօրինությամբ դեռ 22 տարի առաջ հրճակվել է երիտասարդների օրհնության օր։ Արարատյան հայրապետական թեմում Նավասար Սրբազանի նախաձեռնությամբ օրհնվում են նաև զինվորներն ու գնդերեցները։ Տեր Աստված մեր, Տեր Աստված մեր, ու պահին, պահպանին և օրհնին, ու պահին, պահպանին և օրհնին, Բոլոր զորավարներին, բոլոր զորավարներին, զինվորներին, զինվորներին, և գնդերեցներին, և գնդերեցներին, ամեն ժամ, ամեն ժամ, հատկապես, հատկապես, պատերազմի և փոցությունների օրերին, պատերազմի և փոցությունների օրերին, նրանց միտքն ու մտածումները, նրանց միտքն ու մտածումները, Սարգսի տոնը տարեստարի ավելի մեծ ժողովրդականություն է վայելում։ Այն ավելի է սիրվել նաև կազմակերպվող տարատեսակ միջոցառումների շնորհիվ։ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ գերաշնորհ Տեր Նավասարդ Արքեպիսկոպոս Գճոյանի ցանկությունն էր, որ սիրո հայկական տոնն ամեն անգամ անմոռանալի դառնա ու վերածվի իսկական ժողովրդական տոնախմբության։ Ամենանվիրական զգացմունքները միմյանց խոստովանելու տարբեր միջոցներ կան։ Տարիներ առաջ դրանց գումարվեց ևս մեկը։ Գիրքն առ այսօր սերը փոխանցելու ամենանախընտրելի տարբերակներից մեկն է։ Իմ գաղտնի գրքասեր նախաձեռնության շնորհիվ։ Սիրո շունչը տարածվում է նաև կտավների միջոցով։ Արարատյան հայրապետական թեմի և աշխարհի հայ նկարիչների միության ջանքերով նկարիչների միությունում բացվում է Սուրբ Սարգսին նվիրված արդեն 10-րդ հոբելյանական ցուցահանդեսը։ 40 հեղինակ է սերը վրցնել։ Շնորհավորում եմ բոլորիս Սուրբ Սարգսի տոնի կապակցությամբ, մարդուն ամենակարևորը Աստծո սերը մեզ բոլորիս, թող մեր սրտերում միշտ վառելի Աստծո սերը և շատ-շատ հարցեր, շատ-շատ դժվարություններ կարողանանք շատ հեշտությամբ լուծել և առաջ գնալ։ Հարիչ Աստծուց բխող սերը հարածի հեղության մեջ, թող փոխանցվի տարբեր հասցեներով, հայրենիքի, ընտանիքի, մերձավորի, և առաջավորիսը, ում որ ձեր սրտի մեջ բնակվել է, կա բնակվում է, կամ ցանկանում է, որ բնակվի, դկարակը հասուր Սարգսի բարեկամությանը ապավին է անկեղծոտով, և Աստված դա ձեր երազանքը իրականություն դառնա։
Լավ սպառազինված, արիասիրտ, պաշտպան ու պահապան զորական, միաժամանակ ատենահաս և գերյալներին ազատող Սուրբ։ Նրա ձիու ոտքերի դոփյունից դղրդում էր ողջ աշխարը, իսկ երբ նա նիզակ էր խաղացնում, բուք ու բորան էր բարձրանում։ Սուրբ Սարգսիկ հաջության ու հաղթանակների մասին պատումները միշտ են ոգեշնչել հայ երիտասարդներին ու ռազմիկներին, իսկ այդ հաղթանակներից գերագույնը աստվածային սիրո հաղթանակն է։ Արարատյան հայրապետական թեմում հերթական անգամ մեծարում են հայրենիքին իրենց նվիրումը բերած հայորդիներին։ Այս անգամ քաջալերվում են 20 գնդերեսներ, որոնք հոգևոր ծառայություն են իրականացնում Հայաստանի զինված ուժերի տարբեր զորամասերում։ Սիրելի գնդերեսներ, հոգևոր սպասավորներ հայոց բանակի, եկեղեցակաների ծառայական կյանքը զինվորություն է, Աստծո սպառազինությամբ, հավատի վահանով, հրկության սաղավարտով և հոգու սուսերով։ Մեր երախտիկն ենք բերում ձեզ, ձեր ամենօրյա նվիրական և արգասաբեր ծառայությամբ հայոց բանակի անդաստաններում քրիստոնեական հավատքը, հայրենապաշտության զգացումը և աննկում պայքարի ոգին մշտանորով պահելու համար։ Հայաստանի սահմանամերձ զորամասերում իրենց նվիրյալ ծառայությամբ աչքի ընկած գնդերեսները պարգևատրվում են Արարատյան հայրապետական թեմի հատուկ պարգևներով և խորհրդանշական նվերներով։ Ծառայությունը առանց նվիրումի որևէ ասպարեզում, որևէ ոլորտում հնարավոր չէ, բայց առավել մեծ նվիրում է պետք ծառայել և Աստծուն և հայրենիքին։ Իսկ նվիրումը գալիս է այնտեղից, երբ որ գիտակցում ես, որ ծառայությունը հանուն այլ մարդկանց օգուտ բերելու է, հանուն հայրենիքին։ Մեզ համար մեծ պատիվ է լինել բանակի կողքին, լինել հատկապես հիմա, երբ որ հաղթանակի կարիքը կա, ձգտումը կա, հույսի պակաս կա, հավատի պակաս կա, գնում ենք մեր տղաների կողքին լինելու և ասելու, որ ինչ որ հավատով խնդրենք, ստանալու ենք։ Ընդհանրապես գնդերեցի ներկայությունը բանակում դա նշանակում է հայու ոգու, հայ զինվորի, մեր հայկականության և մեր գոյատևման ոգեշնչման առարկան, որովհետև հայ հոգևորականը հայ զինվորին միշտ տալիս է դոկումենտ իր կողքին լինելով, իր հետ լինելով խրամատում։ Ներկաները Սուրբ Սարգսի բարեխոսությունն են հայցում հայ ժողովրդի խաղաղության, հայոց բանակի զորացման համար։ Այն, որ դժվարին ժամանակներն անցողիկ են, հայրենիքի պաշտպանության համար կանգնածները չեն կասկածում։ Հաղթանակներ դեռ ունենալու ենք։ Վստահաբար հաղթանակի հույսը ունենք, կապչունի դա կլինի 1 տարի հետո, դա կլինի 5 տարի հետո, 10 կամ ավելի տարիներ հետո, միևնույն է, վերջին խոսքը լինելու է մերը, մեր հայոց բանակինն է լինելու, վստահաբար հայ զորականի և հայ գնդերեցի միասին ծառայության և աշխատանքի շնորհիվ։ Եվ մենք էլ ամեն դեպքում պետք է մեր ծառայության պտուղները ունենանք բանակում, որպեսզի կարողանանք այդ օրվան հասնել։ Այն նույն բանակը, որը պատմական հաղթանակներ է կերտել, այն նույն բանակը, որը հերոսական էջեր է գրել, կա նաև հիմա։ Ամեն ինչ կավարտվի այն ժամանակ, երբ մենք կհաղթենք։ Եվ օրվա գլխավոր պատգամը սրբազան հորից։ Սիրեցեք Աստծուն, հայրենին և մերձավորին, քանզի սիրո ուժն է անհաղթ։